Թեմային հետևել է նաև Արտյոմ Երկանյանը, ում մենք միացել ենք հեռավար։ Արտյոմ, այսպիսով գլխավոր քարտուղարը կրկին անուղակիորեն հաստատում է Ադրբեջանի կողմից գրոհային ներհավաքագրելու փաստը, բայց խուսափում է դրան գնահատական տալուց։ Իսկապես տարօրինակ է լսել, որ Ստանիսլավ Զասյա գնահատում է իրավիճակը միայն հաշվի առնելով այն, որ գրոհայինների առկայությունը սպառնում է հապկանդամ կազմակերպության անդամների անվտանգությանը, սակայն խուսափում է գնահատականից, թե ովքեր են այդ վարձկաններին հրավիրել և ինչ միջազգային նորմեր են դրանով խախտել։ Զարմացնում է նաև այն, որ Ստանիսլավ Զայսը նույն այդ ասուլիսի ժամանակ հայտարել է, որ ՀԱՊԿ-ը տեղեկություն չունի այն մասին, թե այս պահի դրությամբ այդ գրոհայինները շարունակում են գտնվել Ադրբեջանում, թե արդեն լքել են երկրի տարածքը։ Մի կազմակերպություն, որը զբաղվում է պատասխանատու անվտանգության համար, պետք է որ նման հարցերով հետաքրքրվեր, և եթե սեփական աղբյուրները նման տեղեկություն ստանալու չունի, ապա իր անդամի Ռուսաստանի համապատասխան ազգերից ցանկության դեպքում այդ ինֆորմացիան կարող էր ստանալ և ստուգել։ Ամեն դեպքում կարևոր է արձանագրել, որ Ստանիսլավ Զայսի հայտարարությունը հերթական անգամ հաստատում է, որ Ադրբեջանը իսկապես Սիրիայից վարձկաններ ներգրավել է, մի բան, ինչը Ադրբեջանը շարունակում է հերքել բոլոր հարթակներում և նաև հաճախ սադրանքների է գնում, փորձելով վերագրել օտարերկրացի առաջնորդների հայտարարություններ, որով իբր թե հերքվում է գրոհայինների փաստը։ Այ վերջին թարմ օրինակը Գերմանիայի արտգործնախարար Հայկո Մաասին էին վերագրել հայտարարություն, թե իբր նա ասել էր, որ չի եղել ոչ մի ապացույց գրոհայինների առկայության մասին, մինչդեռ նա այդպիսի բան չի ասել, և Գերմանիայի արտգործնախարարության ներկայացիչ Միխայել Զիբերտը Թվիտերում հրապարակել էր նրա ելույթի սղագրությունը, ինչից երևում է, որ ադրբեջանցիները պարզապես վերագրել էին իրեն։ Եվ ռուսական, եւ ֆրանսիական, եւ սիրիական, ամերիկյան մի շարք աղբյուրներ գրոհայինների մասին ինֆորմացիան պաշտոնապես հաստատել են, իսկ Սերգեյ Նարիշկինը, Ռուսաստանի արտաքին հետախուզության ղեկավարը, նույնիսկ հիշատակել այն կազմակերպությունների անունները, որոնց ներկայացիչները Ադրբեջանում են կռվել՝ Ջեհբատ Ասնռուսրա, Ֆիկրատ Համզա, Սուլթան Մուրադ, Սուլեյման Շահ և այլն։ Արտյոմ, մեզ հետաքրքրող կարևոր թեմաներից մեկը նաև Արցախյան պատերազմի թեման է, որն արծարծել է ԶԱՍ-ը։ ԶԱՍ-ին կոնկրետ հարց էին տվել, ինչու ՀԱՊԿ-ը չի միջամտել պատերազմի ժամանակ, նա ասել է, որ սխալվում են նրանք, ովքեր կարծում են, որ ՀԱՊԿ-ը սահմանափակվել է ընդամենը իրավիճակին հետևելով և կոչեր հնչեցնելով։ Նա ասել է, որ ՀԱՊԿ-ը մեծ աշխատանք է տարել պատերազմի ժամանակ, բայց ընդգծել է, որ Հայաստանը չի օգտվել ՀԱՊԿ-ի այն կանոնադրային կետից, որը հնարավորություն էր տալիս Հայաստանին օգնության համար դիմել ՀԱՊԿ-ին։ Բայց նաև Ստանիսլավ Զայսը շրջանցել է և գնահատական չի տվել այն փաստին, որ ըստ էության փաստացի Ադրբեջանը ագրեսիա էր ենթարկել ոչ միայն Արցախի Հանրապետություն, այլ նաև Հայաստանի սուվերեն որոշ տարածքներ՝ Սյունիք, Եղարքունիք, որի դեպքում ՀԱՊԿ-ը որոշակի պարտավորություն պետք է ստանձներ։ Եվ նաև չի հիշատակել այն մասին, որ ռուսական ռազմաօդային ուժերի ուղաթիռը խոցվել էր ՀԱՊԿ անդամ պետության սուվերեն տարածքում։ Եվ հետաքրքիր է, որ Զայսը չնայած այս ամենին որոշել է կոմպլիմենտ անել Հայաստանի զինված ուժերին, հայտարարելով, որ չնայած պատերազմին և այդ պատերազմի արդյունքներին, Հայաստանի զինված ուժերը իրենց լավ են դրսևորել պատերազմի ժամանակ, դա իր գնահատականը։ Արտյոմ, ուրիշ այլ ինչ թեմաների է անդրադարձել Զայսը, որոնք կարող են մեզ հետաքրքրել։ Զայսը հաստատել է, որ շուտով քննարկելու են կազմակերպության գործընկեր անդամների կարգավիճակ, այլ պետություններին կարգավիճակ տալու հարցը։ Հավանաբար Գառնանը արտգործնախարարների տեղակալների մակարդակով կքննարկի, թե որ պետությունները կարող են ակնկալել ՀԱՊԿ գործընկեր պետության կարգավիճակի ստանալով։ Եվ այստեղ Հայաստանի համար կարող են հարցեր առաջանալ, քանի որ ըստ որոշ տեղեկությունների Ադրբեջանը ևս հավակնում է ՀԱՊԿ-ում դիտորդի կարգավիճակ ստանալով։ Եվ այստեղ խնդիր կա, ըստ կանոնադրության իհարկե Հայաստանը իր վերջին խոսքը ասելու իրավունքը կունենա, բայց վերջերս վերանայվել էին որոշակի կանոնադրային փաստաթղթեր, որոնք պարզեցրել էին ՀԱՊԿ-ի դիտորդ կամ գործընկեր դառնալու կարգավիճակը։ Ամեն դեպքում այստեղ կարող են մեզ մոտ մտավախություններ լինել, և Զասյան նաև հաստատել է, որ այս հարցում
պարտավորեն զգուշավորություն ցուցաբերել, հաշվի առնելով հասկանալի գործոնները, հավանաբար ակնարկում էր հենց այն, ինչ մենք կարող ենք առաջ քաշել։ Շնորհակալություն, Արտյոմ։